Ժողջան, կրկին բարև բոլորին։ Այսօր աշխատանքի մեջ ունենք Toyota Fitz, ուրեմն գանգատները, որ առավոտները ուշ է խոդնգնում ու պերեբոյա։ Ուրեմն քանդե հանել ենք բենզինի ֆարսուն կեքը, ու իմ կարծիքով կոնկրետ այս դեպքում մի քիչ խոսքերն ավելնորդ են։ Ակնհայտ է պատճառը։ Հիմա ուղարկենք լողանալու ու միանամ ձեզ։ Ժողջան, դե տեսեք, մի ցիկլ լվացինք, տեսեք ինչ ա դարել հեղուկի գույնը, այս բենզին չի, գույնին չխապնվեք։ Ուրեմն, ստացել ենք այս արդյունքը առաջի ցիկլից հետո։ Տեսեք, վատ չի, բայց լավ էլ չի, ամեն դեպքում իմ սրտով չի։ Հիմա դնում եմ մի հատ էլ գնա, հետո միացնեմ ասեղների մաքրման պրոցեսը, էլի կապնվեմ ձեր հետ։ Տենում եք, այս մեկը համարյա բաց է արդեն։ Իրանք մի քիչ շատ լավ կեղտոտ էին։ Կլինի, լնող է։ Հեսա մի ցիկլ էլ տամ գնա, ասեղների լվացման պրոցեսում կապնվեմ հետներդ։ Ժողջան, հասանք ասեղների մաքրմանը։ Նայեք, արդեն իսկ իմ սրտով է։ Տենում եք ծակերը, իդեալական, հեսա թո մի հատ խփի տենանք դուրս կգցի, թե չէ։ Տեսեք, ձեն մի հատն է ցույց տամ, որ չմտածեք մենակ այդ մի հատն այդ նույն վիճակին։ Տեսեք ոնց է գցում։ Այսպես տեղի է ունենում ասեղների լվացման պրոցեսը։ Տենում եք փայլը։ Ստացվեց, բայց 3 անգամ 2 բացումով, 2 անգամ քիմիա եմ լցրել, որ էսի ստանանք, Ժողջան։ Լավ, մի 10 րոպե թող ասեղները գնա, դնեմ ստենդին միանամ ձեզ։ Ժողջան, չէի կարա էսի ձեզ ցույց տայ, մի հատ տեսեք ոնց է բացվել։ Այն որ լցնում է իդեալական։ Հələ գծերս մի քիչ խիղճս կորցնեմ, կասեմ լազերով լցում է։ Բայց նայեք այս ամեն ինչը ինչի հետևանքով ենք ստացել։ Մի հատ զգացեք այս հեղուկի գույնը։ Մոտ 300 գրամ հեղուկ ծախսվեց, որ կարացինք այս ֆարսուն կեքը սենց ստանանք։ Ինչ ասեմ, լավ եղեք, նմանատիպ խնդիրների դեպքում կապնվեք։